Ավեկտյություն Աֆղանստանում կադրեր Քաբուլում տեղի ունեցած պայթյունից նաև։ Այս հանգստյան օրերին պայթեցվել է Քաբուլի արևմտյան դպրոցը, արդյունքում 53 մարդ զոհվեց, առնվազն 150-ը վիրավորվեցին։ Շենքի մոտ պայթել է ականապատ մեքենա, որին հաջորդել են երկու հրթիռային հարվածներ։ Ուսուցիչներից մեկի խոսքով հարձակումը տեղի է ունեցել այն ժամանակ, երբ աշակերտները լուքում էին դպրոցը։ Զոհերի մեծ մասը աղջիկներ են եղել։ Աֆղանստանի նախագահը մեղադրեց թալիբական արմատականներին այս առիթով։ Նրա խոսքով իրենք անշահախնդրություն են ցուցաբերել այնտեղ խաղաղ կարգավորման հարցում։ Աֆղանստանում Եվրոպայի միության պատվիրակությունը հարձակումը որակել է որպես արհամարական ահաբեկչական գործողություն։ Սա առաջին խոշոր ահաբեկչությունը չէ, ինչ ԱՄՆ-ի և ՆԱՏՕ-ի կողմից Աֆղանստանի զորքերը դուրս էին բերվել։ Այսպիսով, ապրիլի 30-ին առնվազն 30 մարդ զոհվեց երկրի արևելքում գտնվող Լոգար նահանգի հանրակացարանում ռումբի պայթյունի արդյունքում։